Լավագույնը Հայաստանում խորագիրը կրող շարքը շարունակելով այսօր ձեզ ենք ներկայացնելու Անահիտ Corner զարդերը։ Բրենդը ներկայացնում է ձեռագործ յուրօրինակ զարդեր։ Ապրանքանիշի հաջողության գաղտնիքը կայանում է նրանում, որ զարդերը եզակի են, չկան կրկնօրինակումներ։ Ամեն դետալի վրա տարվում է մեծ աշխատանք պրոֆեսիոնալ մասնագետի կողմից։ Ինչպես բրենդի հիմնադիր Անահիտ Սարիբեկյանն է նշում, զարդերի միջոցով վերջինս փորձում է մեր մշակույթը նորովի մատուցել և հատկապես ողջունելի է այն փաստը, որ օտարազգիները ևս հետաքրքրված են հայկական մշակույթով և զարդերով։ Անահիտի համար կարևոր պայմաններից մեկը ճիշտ ներկայացնելն է։ Այսինքն փաթեթավորումից սկսած պետք է աշխատանքն այնպես տարվի, որ հաճախորդը նորից ցանկություն ունենա վերադառնալու։ Եվ նման պրոֆեսիոնալ աշխատանքի շնորհիվ էլ Անահիտ Corner զարդերը ներկայացված են լավագույն զարդերի կողքին։ Ի դեպ, զարդերն ունեն սերտիֆիկատներ։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։